հայացքի ցանկարծ աշխարհին շփտած ու երկնքում փայլեց մի տիածան արդյոք հրաշք էր սա դու որտեղից եկար մի հեռանա ես քոնն եմ հավատա թող ձեռքդ ես բռնեմ ինձնից մի վախենա կուզեմ կողքիդ լինել ես հավիտյան վաղուց սպասված երազ դու իրական դարձար ես չգիտեմ արթուն եմ թե քնած Հոսիր, հրաշք երազ, միայ լուր մի մնա, թող քո ձայնով հոգիս լծվի, ու թող թրչնի նման ազատ ճախրի հեռում, ամպերից էլ վեր, ամպերից էլ վեր։